Վարչապետը Facebook-ի ուղիղ եթերում զանգահարել է քաղաքացիներին զրուցել նրանց հետ։ Այս անգամ Նիկոլ Փաշինյանը ոչ թե պատահական համաներ է հավաքել եւ հարցրել, ինչպես են դիմանում արտակարգ դրությանը, այլ զանգահարել է պարտքերի պատճառով հոսանքից զրկված քաղաքացիներին։ Երբ են անջատել ձեր հոսանքը։ 5 օր անջատել են մոտեղն։ Ես հոսակարու 82 տարեկան կեսարունն եմ տանը, մամուսնս վիրահատված Ռոնաշարի քրիզայով։ Քաղաքացին հունվարին 25,000 դրամ պարտք է ունեցել, 23,000 դրամ էլ փետրվարին է գումարվել եւ այդպես կուտակվել է, արդյունքում զրկվել է հոսանքից։ Այս 40,000 վճարել են, գնացյալի գնայք միացեք, մոտեղը չմնանք, ինչ եք ենել, ես թոշակ ստանանք վճարել։ Միացրին։ Չեք միացրին։ Նիկոլ Փաշինյանը խոստացավ, որ այս անգամ իր ֆոնդից հոսանքի գումարը կտան պարտքի պատճառով, հոսանքից զրկված մյուս ընտանիքն էլ ապրում է Վարդաշենի հանրակացարանում։ Վարչապետի հետ զրույցում քաղաքացին նշեց, որ ունի 2 անչափահաս երեխա, խնամքին է նաև անկողնային ծնողը։ Աջակցություն չեք ստացել։ Չէ, բացարձակ։ Ինչի չեք ստացել, բայց դուք 9-րդ միջոցառման շահառու եք հակաճգնաժամային։ Օգնություններ եւ այլն հայրիկից եւ ինչ որ բան սոցապից ոչ մի տեսակ, ոչ մի օգնություն չեմ ստացել, միայն բարձավաճ կուրսացությունը Բաքու ինչ որ տոպրակներ աբաժանը, մենակ դրանից մի տոպրակ ուղարկելու։ Ավելի ուշ Նիկոլ Փաշինյանը դարձյալ Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ անդրադարձավ կոմունալ վճարումների ու անջատումների հարցին։ Վարչապետը հայտարարեց, որ էլեկտրաէներգիայի 770,000 բաժանորդներից անջատված է 2,600 բաժանորդի հոսանքը, 620,000 գազի բաժանորդներից էլ 1,300 մարդ է զրկվել գազից։ Վարչապետը հայտնեց ևս մեկ միջոցառում իրականացնելու մասին։ Որոշում ենք կայացրել, որ օգնենք նաև, աջակցենք նաև այն սպառողներին, ովքեր ունեն 10,000 մեկ դրամից միջև 25,000 դրամ էլեկտրաէներգիայի սպառում փետրվար ամսվա համար, և էլեկտրաէներգիայի սպառում և 30,000 մեկ դրամից միջև 40,000 դրամ գազի սպառում։ Նիկոլ Փաշինյանը խոսեց նաև կոմունալ ճգնաժամի առաջացման պատճառների մասին։ Այն պայից սկսած, երբ հանրային ծառայությունների կարգավորման հանձնաժողովը հայտարարեց ֆորս մաժոր, ուրեմն պարզվեց, որ կոմունալների վճարները չեն վճարում ոչ միայն նրանք, ովքեր ճգնաժամի արդյունքում պրոբլեմ են ունեցել, այլև համատարած չեն վճարում, ինչի արդյունքում առաջացավ պրոբլեմ, որ մեր ամբողջ էներգետիկ և գազի համակարգը կարող է հայտնվել կոլապսի առաջ։ Վարչապետը հայտնեց, որ Հանրապետության չգազիֆիկացված 310 համայնքների բնակիչների հոսանքի ծախսը նախորդ փոխհատուցումներից բացի կառավարությունը կփոխհատուցի 50%-ով։ Փոխհատուցում կա նաև ջրի մասով։ Այն բաժանորդները, որոնք մարտ ամսվա համար մինչև 3000 դրամ ջրի սպառում են ունեցել, նրանց վարձերի 50%-ը նույնպես կփոխհատուցի կառավարությունը։ Այս միջոցառումներով կառավարությունը ծախսում է 4-ից 5 միլիարդ դրամ և փակում է կոմունալ ճգնաժամի հարցը, ասել է վարչապետը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։